Ոստիկանության օրվա նախորեին ապրիլի 15-ին ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը եւ ոստիկանության կոլեգիայի անդամները ծաղկեպսակ եւ ծաղիկներ խոնարեցին Հայաստանի ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանի կիսանդրու եւ իրավակարգի զինվորի հուշարձանին։ Հարգանքի տուրք մատուցելով ծառայողական պարտականությունները կատարելիս իրենց կյանքը զոհած գործընկերների հիշատակին։ Ոստիկանության ղեկավար կազմը ծաղիկներ խոնարեց նաև ծառայողական պարտականությունները կատարելիս եւ հանուն հայրենիքի զոհված Արցախյան պատերազմների մասնակից ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանին։